Մարտի 1-ին Գավառի պետական համալսարանի ռեկտորատի նախաձեռնությամբ Գեղարքունիքի մարզպետարանում հրավիրվել էր կլոր սեղան, որին մասնակցում էին հանրակրթության ոլորտի մանկավարժներ ու աշակերտներ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Հանդիպման հիմքում դնելով կրթության որակի և արդյունավետության բարձրացման, քաղաքացիական հասարակության կառուցման և ժողովրդավարական ինստիտուտների բարելավման ուղղված խնդիրները, համալսարանականները նպատակ ունեին պարզաբանել ներկայիս կրթահամակարգի փոփոխությունները և դպրոց բուհ ակտիվ համագործակցության հնարավորությունները։ Վերջին տարիներին հանրակրթական կրթակարգի բարի փոխումներ, ինչպես նաև բուհական և հետբուհական կրթության մասին օրենքների փոփոխությունները, կարծես այս դարի հրամայականն են, որ նախ և առաջ կրթության հիմնարար բոլոր օղակներում ապահովվել որակ և բոլոր հիմնարար օղակները աշխատել միասին, փոխ կապակցված, փոխ լրացնող և համագործակից տարբերակով, որովհետև պետական ավարտական քննություններ և բուհական ընդունելության քննություններ այսուհետ կազմակերպվում են մի իներտ օղակի կողմից, և դպրոցի ելքը, բուհի մուտքը ստուգվում են միևնույն չափանիշներով, միևնույն ֆորմատով, որը երկկողմանի պետք է լինի ընդունելի։ Ներկաների կարծիքով հանրակրթության համակարգում տեղի ունեցող բարեփոխումներն այնքան արագ են ընթանում, որ երբեմն աշակերտները դժվարանում են մասնագիտական կողմնորոշման հարցում։ Այսօրվա մեր խնդիրն է նաև մեր քննարկվող հարցի շրջանակներում տեսնել, մենք այսօր այս բարեփոխումների շրջանակներում արագ են գնում, թե չափազանց դանդաղացնում ենք։ Եթե շատ արագ են գնում, այդ դեպքում իսկապես պրոբլեմ ծագում է, որովհետև գործող մշակութային նորմերը արդեն դեմ են առնում այդ արագությանը և երբեմն չեն կարողանում այդ հարցերը լուծել։ Մենք հիմա կողմնորոշելու խնդրում պետք է պայմանները իրոք այնպիսին անենք, որ նրանք ճիշտ կողմնորոշվեն, ոչ թե մենք միակ կողմանի, ոչ մի կսեր կողմնակալ երեխային, ոչ մի ծնող զորով երեխային չի կարա կողմնորոշ, եթե երեխեն լացվում։ Հիմա մեր մոտ այն դրվածնա, ռեկտորատ այն դրվածնա, որ գիտելիքները առաջնային շարժելու է ուսանողին։ Ծավալված քննարկման ընթացքում իրենց ուզող հարցերով համալսարանականներին դիմեցին թե աշակերտները և թե մանկավարժները։ Գավառի պետական համալսարանի պրոֆեսորադասախոսական կազմի կողմից արված դիտարկումները ցույց են տվել, որ նախորդ տարի բնագիտական առարկաների գծով զգալիորեն նվազել է դիմորդների թիվը։ Ըստ համալսարանականների, այս բացը կարող է հետագայում հանգեցնել մասնագետների պակասի։ Հանդիպման ընթացքում տնօրենները առաջարկեցին նմանատիպ քննարկումներ կազմակերպել նաև դպրոցներում։ Աշակերտների հետ անմիջական շփման միջոցով կբարձրանա նաև իրազեկությունը։ Նարինե Արևշատյան, Վարդգես Խաչատրյան, Լուրեր։